Շնորհակալություն, հարգարժան Էլինար, աշխարհում ասեմ միանգամից շատ-շատ բան է կատարվում, բայց մենք պետք է գտնենք այն շարժ ընթացները, այն փոփոխությունները, որոնք ավելի շատ ազդեցություն կունենան մեր պետության վրա և մեր քաղաքացիների կյանքի վրա, նու ակնհայտ է, որ այդ ազդեցություններից ամենաառաջինը պետք է լինի այն, որ սուբյեկտը է Հայաստանը ավելի շատ ինտեգրված է, հա, այսինքն Ռուսաստանի դաշնության հետ կապված հարցադրումներն են, որը ամենամեծ առևտրատնտեսական գործընկերն է Հայաստանի հետ, սա մեկ, իսկ ակնհայտ է, որ ռուս-ուկրաինական պատերազմի այս ամբողջ դժվարությունները, պրոբլեմները, ուրեմն անպայման ազդեցություն թողելու են, բայց մեկ բան է կարճաժամկետում, մեկ բան է միջնաժամկետում, և իհարկե միջնաժամկետի ընթացքում այն գործընթացները, որոնք պետք է հաղթահարեն, հաղթահարվեն դրանք։ Ես հիշեցնեմ, որ ընդամենը երկու էպիզոդ, մեկը 2009 թվականի աշխարհի համաշխարհային այդ ֆինանսատնտեսական ճգնաժամի ազդեցությունը, որպեսզի շատ ակնհայտ լինի, մեր ժողովրդը սովորա, որ մենք անընդհատ դոլար դրամ փոխարժեքների վրա դա պրոյեկտ ենք, այսինքն հիշեք, որ մինչև 2009 թվականի մարտի 2-ը, 2005 թվականից սկսած 307 դրամ էր, հա, կայուն, ու թրիչ եղավ 360-70 դրամ, եկը շարունակ։ Երկրորդը դա 2014 թվականը, երբ որ Դոնբասի դեպքերը սկսվեցին, նորից Ռուսաստանում տեղի ունեցավ ուրեմն ճգնաժամ, նորից հերթական թրիչք է եղավ դեկտեմբերին, նույն օրենքային 1-2-3 օր, ես հիշում եմ, որ խանութները գները չէին իմանում ապահովելների հետ կապված։ Եվ վերջապես այս 12-13 տարվա ընթացքում երրորդ հարվածը, որը այս ռուս-ուկրաինական պատերազմով է պայմանավորված, տեսանք, թե եղավ թրիչք, հետ եկավ ռուբլին, ինչ-ինչ, ուրեմն դոլարի հետ ռուբլի և հիմա հետ եկավ ու գործընթացը, հիմա Հայաստանի մասին։ Առաջինը, որ տրանսֆերները, եթե ռուբլին թուլանում են, նա ես համոզված եմ, որ ռուբլին չեն կարողանալու պահեն հիմա, եթե չեն կարող ուսումնասիրել, բայց առաջինը արտագնա աշխատանքի մեջները, որ 650,000 հայաստանի քաղաքացի գնում ամեն այդ տրանսֆերները կկչանա, ռուբլը թուլանա, ամենդեղ զարգացումներ կլինի եւ հաշտականը չի լինի։ Եվ երկրորդ, իհարկե, անպայման մեր արտահանման խնդիրը կապված մենք ունենանք, որտեղ թույլ ռուբլու պայմաններում արտահանման հետ կապված դժվարություններ կառաջանան, հա։ Եվ այս պարագայում Հայաստանի առաջին մարտահրավերը կառավարության կամ տնտեսական քաղաքականության պետք է լինի, թե այն միջամերը, այն խորշերը, որոնք որ այս դժվարությունների պարագայում պետք է օգտվեն, չնայած բայց կարելի է օգտվել այդ փլվելուց, թե ոնց ես օգտվում, հետո ոչ մեկ ես փլապատների մեջ զուգահեռ համմնում ես, համ օգտվում ես, հիմա շատ էլ էլ դա պետք է չափելի ցույց տալ, տեսեք, ոչ մեկ չէր ստացել, այսօր ասեն տարբեր թվեր, 50-60,000-ից մինչև 100,000 տեղափոխելով, որ կարողանան բանկային գործարքներով սպասարկվի իրանց բիզնեսները, չէ, երկու-երեք օր առաջ, կարող անորոշ ենթադրություն։ Հիմա այդ ուղեկել են, ոնց ենք մենք դրանց ջանք թափել, հարմար ձերի պահենք, պետք է դա, հետո իրանց որ մասնա հետ գնալու, չի գնալու, այս բոլորը նորից պրոցեսները, որոնք Հայաստանի կյանքի և տնտեսության վրա իրենց ազդեցությունը անպայման թողելու են։ Իսկ գլոբալ առումով, միացյալ նահանգներից մինչև Հայաստան կամ այլ երկրներ, այսօր աշխարհի թիվ 1 տնտեսական խնդիրը դա գնաճն է։ Ամերիկայի միացյալ նահանգներում և չգիտեմ դա դինե թե երբ էր, Բայդենը, երբ որ ներկայացուցիչների պալատում ներկայացրեց իր տարեկան ուղերձը զեկույցը, թիվ 1 մարտահրավերը Ամերիկայի միացյալ նահանգների համար դա գնաճն է։ Այսինքն գնաճը նաև կարնացում ամեն տեղ, ժամին, ես նոր հաստատուց տվեցի, կարծեմ 160 ժամին, հիմա ժողովրդը դվազագույն աշխատավարձ, որ մերժում են, ինչ ալնում, բայց ժողովրդը տեսել եք, որ տենց համատարած դուրս գա թոշակի և աշխատավարձի համար, ուրեմն շատ ուժեղ տենց պայքար տանի, չգիտեք, հարմարվում են, չեն հարմարվում, ճակատագրական ինչ-որ մի բանա, թե
ասենք կարան անթատ չբացանա ժողովրդը իր համար ապրի ասենք մենք պետք է հասկանանք եւ գնահատական տանք այս օրակարգով սոցիալական աշխատավարձ թոշակ ժողովրդը պայքարի դրոշը վերցնում է թե այսօր ինքը զգում է որ կա մի շատ կարևոր դա իր անվտանգությունն է եւ երկրի անվտանգությունն է եւ դա հետին պլան է մղվում ու գալիս է ասենք մեկը մյուսին ես չեմ հակադրում երկուսը իրանք մեծ լուրջ տեղ ունեն եւ այսօր մարդիկ զգում են որ անվտանգության խնդիր կա ասենք այս տնտեսական որ մենք առանձին ուզում ենք քննարկենք անպայման քաղաքականի եւ անվտանգային հետևանք կարող է հանդիսանալ եւ ես չեմ ուզում շատ երկարացնել որպեսզի մեր գործընկերներն էլ հետո գուցե քննարկում այն ռեժիմով կգնա այսօր մեծ խնդիրը թիմ մեկ խնդիրը ես ասել եմ Կիևում ապրող քաղաքացիները կամ Խարկովում պատկերացնում են որ իրենց շենքերը կարա ռմբակոծվեն չէ չէ իսկ մենք ինչ որ մի բան ենթադրում ենք այնպես ռիսկեր ստեղ կա Գյումրիում Երևանում Գորիսում մի ուրիշ տեղ որ կարողա չհավատանք որ մի օր կարողա թեկուս կողքի տարածքից պետության մի քիչ ավելի չափերով մեծ բնից չէ շատ մեծ պետությունից կարող ինչ-որ հրթիռներ գա մենք զբաղված ենք ռուսաստանի դարձում տենցա չէ հիմա ինքը ուրիշ բանով է զբաղված կարողա ստեղ բան չլինի մենք սպասում ենք եւ եթե տենց բան լինի մենք պատրաստ ենք գնանք ինչ որ տեղեր ոնց են դրան դիմակային ոնց են պայքարում սկսած ռմբապաստարաններից միջով չգիտեմ ոնց ասենք սրանք շատ ծեր շախտապատական եւ մյուս բոլոր հարցերը թերեւս երեւի ես պետք է ամփոփեմ հետո գործընկերները եթե խոսեն բայց մինչ պարոն Ճշմարիտյանի խոսք տալը քանի որ սկսեցինք աշխարհում կատարվողից եւ նրանից որ իսկապես աշխարհում կատարվող իր ազդեցությունն ունենում եւ չի կարող չունենալ Հայաստանի տնտեսության վրա պարզապես ես հիշեցի որ ժամանակին դեր քաղաքական ուժը ներկայացնում էր 15 կետերի ուրեմն փաստաթուղթ որով որ ենթադրում էր Հայաստանում խորքային տնտեսական փոփոխություններ եւ ինչ եք կարծում արդյոք այդ փաստաթուղթը այսօր էլ արդիական է թե արդեն շատ բան է փոխվել եւ մենք շատ կարեւոր ժամանակ ենք կորցրել եւ հնարավոր չէ իրականացնել այդ կետերը շատ դիպուկ շերտերին հարցադրում արեցիք ասեմ որ իր ամբողջական տեսքով կետերտան ցածի դրա բանը կոնստրանցնի որոշ չափով բայց լայն առումով նրանք իրենց ակտուալությունը արդիականությունը պահպանում են եւ քանի որ մենք սոցիալական հարցերի փոխվում եթե երկու դրվակ եմ ասում մեկը որ եւ բարգավաճը եւ ես անձամ մի քանի անգամ օրենքի նախագիծ ենք վեր շրջանառության մեջ որը մեկը կոչվում է մեկ պատուհանի սկզբում ներդրումների համար հա այսօր օրինակ Հայաստանում մի քանի 100 միլիոն դոլարանոց, ասենք 200 միլիոնից սկսած 150-ից բացի չի կարող լինել, որտեղ անվտանգություն չապահող երկրում դու պետք է նեղ փայփայեցնես դրողներին, որ այդ ռիսկերը մի քիչ մեղմացնես։ Դա չկա։ Նույնիսկ եթե պատերազմի վտանգ չկա, այս պետությունը, այս կառավարությունը ի վիճակի չէր ուրեմն ներդրողին գրավել, կանչել եւ ապահովել այդ ներդրման ծավալը։ Այսինքն շատ լավ հիշում ենք, երբ ներդրողները եկել էին, ինչպես դիմավորեցին։ Այդ բոլորը մենք շատ լավ հիշում ենք, չէ՞։ Բայց նույնիսկ այդ պարագայում ներքին ներդրողներն էլ ներդրում չեն անում, նրանք սպասում են։ Այսինքն այս պարագայում մարդը սպասում է, տեսնենք այս երկրի հետ ինչ կատարվում, չէ՞։ Այսինքն ոչ մեկ հիմա այն որ ասում է օգտվենք, հիմա կարող է գները մի քիչ ժանանան կամ ասենք ինչ որ մի բանի մեջ ներդրում անենք, բայց այսօր ոչ մեկ մեծ ներդրում չի անում, որտեղ սպասում են որ կայունանա։ Եկ կայունացումը չկա։ Եվ մի հետարքի բան էլ ասեմ, որ միգուցե մեր ժողովրդը լավ չընկալեց դա։ Մեր վերջի 1 տարվա առաջվա նախընտրական ծրագրում Գագիկ Ծառուկյանը մի հետարքի առաջարկ էր արել, որ առաջարկից կարող է տնտեսագիտությունը թվումա թե այսինչ առաջարկա, որ միջև 3 միլիոն դրամ վարկեր ունեցողների վարկերը ինքը փակում է։ Հիմա զարմանում եմ, տես բանելնում է, դա տնտեսագիտորեն կամ բանկային համակարգի հետ ոնց հարընչվում, ասենք խոսքը ոչ թե գնում էր առանձին մի լոկալ ծրագիր անելու, խոսքը գնում էր որ 15-ից 20 միլիարդ դոլարի ներդրում պետք է գար Հայաստան, այդ մի մասը սոցիալական ուղղվածությամբ աստիճանական փակվելու է։ Ավելին, քանի որ նաև ես էի շատ այդ մեր նախընտրական ծրագիրը շարադրում նաև թիմի հետ միասին, նույնիսկ ես առաջարկել էի որ մենք գրենք սեպտեմբերի 21-ին անկախության օրը, Հայաստանի 30-ամյակի օրը անկախության, որ ասենք թե այդ բարկերի մեծ մասը փակված լինեին։ Բայց ժողովրդը կինոն դարել էր սև ու սպիտակ, ժողովրդին չէր հետաքրքրում։ Ասենք հիմա մարդիկ շատ-շատ վարկեր ունեն, 2.2 միլիոն վարկառու կա Հայաստանում։ Դրանցից 2 միլիոնի վարկերը միջև 3 միլիոն դրամ է։ 1.5 միլիոնին միջև 500 000, ասենք ապրելու փող ա դա։
Մարդիկ փողը վերցրել են, բուժվեն, ուսման վարձ վճարել են, տրանսպորտ նստեն, չգիտեմ ինչ ոնի հարց ուզեն, հա, ասինքն մարդիկ չնկատեցին, մարդը պետք է նկատի, միգուցե նաև մենք էլ այդ խնդիր ունենք, շատ այսպես խորությամբ ներկայացնելու, բայց կինոն դարել էր սև ու սպիտակ, նախկիններ ներկաներ, նախկին ներկա, ասինքն ներկաները մի հազար անգամ նախկիններին հաղթում են արդեն էլի, եւ այդ հոգեբանական բանը ներմուծումը մարդկանց նյարդերի ուղեղների մեջ, կարողանա դուրս գա դա. Հիմա ամեն անգամ քաղաքական շրջանակներում ասում են, գիտեք ինչ բան է փոխվել, էլ են մի տարվա առաջ, հիմա ժողովրդը սենց է մտածում, մենք պետք է դա հասկանանք, վեդի խոշորացված համայնքի ընտրություններից հետո մի անգամ էլ պետք է հասկանանք, ինչ է փոխվել և ինչքան է փոխվել։ Ապա, պարոն Ճշմարիտյան, նորից վերադառնանք հիմնական հարցին, ինչ